Կբացահայտվեն հայ տաղանդներն ու աջակցություն կստանան։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հանրային քննարկման ներկայացրած նախագծով առաջարկվում է Հայաստանում ստեղծել տաղանդների զարգացման հիմնադրամ։ Կառույցի աշխատանքները միտված են լինելու Հայաստանի ամբողջ տարածքում մարդկային տաղանդի հայտնաբերմանն ու այդ տաղանդի դրսևորմանն աջակցելուն։ Տաղանդը դա որոշակի մարդկային գործունեության ոլորտում տվյալ անձի առանձնահատուկ հակումներն ու պոտենցիալն է։ Այն ինչ որ մենք նկատում ենք տվյալ անձի մեջ, որ մարդը տաղանդավոր է, այսինքն հակում ունի դիցուկ, դիցուկ նկարելն է լավստացում, դիցուկ երաշտական մետաքրքիր նախադրյալներ ունի, հա, այդ ամեն ինչը տաղանդի դրսևորման այդ հիմքեր են, հա, դրան զուգահեռ որոշակի գործիքա կազմա պետք լինի, որպեսզի այդ ձևի դեպքերը արդեն բացահայտվեն ու հասկանանք, թե ինչ տեսակի աջակցություն է պետք, որպեսզի այդ տաղանդը դրսևորվի, հա, ու զարգանա։ Հիմնադրամը տաղանդների բացահայտման համար պետք է կատարի իրավիճակի վերլուծություն, առանձնացնի թիրախային խմբերը, յուրաքանչյուր թիրախային խմբի համար մշակի տաղանդի հայտնաբերման գործուն մեխանիզմներ և աջակցության մեթոդաբանություն։ Պետք է հասկանալ, թե տվյալ անհատականությանը ինչ տեսակի աջակցություն է պետք, միգուցե խորհրդատվությունն է բավարար, միգուցե որոշակի գործիքներ են պետք, միգուցե որոշակի հավելյալ դասընթացների է պետք մասնակցել, այսինքն բազմազան է, հա, ու դրանից հետո արդեն համապատասխան գործիքակազմը կիրառվում է ու դրան զուգահեռ նաև որոշակի ուղեկցում է նախատեսվում։ Սարգիս Հայոցյանի դիտարկմամբ ներկայում չկան վաղ տարիքի անհատի հակումների և տաղանդի բացահայտմանն ու դրա դրսևորմանը և առաջխաղացմանը նպաստող ինստիտուցիոնալ համակարգեր։ Հատկապես գյուղական համայնքներում կամ սահմանամերձ բնակավայրերում տաղանդների դրսևորումը և զարգացումը կարող են ստորադասվել առօրյա գործունեությանը, և վաղ տարիքից ցածր արդյունարարությամբ աշխատանքի անցնելը էապես խոչընդոտում է որոշ դեպքերում անգամ բազային կրթություն ստանալուն։ Ծրագրի ամենակարևոր դրույթներից է ինքնուրույն անհատի ձևավորումը, նաև այսինքն այս ծրագիրը պետք է ծառայի նրան, որ տվյալ տաղանդի դրսևորումից հետո ինքը բերի ինքնուրույն ու ստեղծարար անհատի ձևավորման, այսինքն որպեսզի այս ծրագիրը չստեղծի մի իրավիճակ, երբ անընդհատ պերմանենտ աջակցության կարիք կա։ Նախագծի ընդունումը բխում է կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագրից։ Դրա վերաբերյալ առաջարկությունները կարելի է ներկայացնել միջև մայիսի 1-ը ներառյալ իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում։ Քրիստիան Թորոսյան, Արտակ Գևորգյան, Նուրեր,